1950 թվականին Քարչեր ընկերության կողմից արտադրվում է Եվրոպայի առաջին բարձր ճնշմամբ լվացող սարքը։ Գերմանական Քարչեր ընկերության պաշտոնական գործընկեր Վեգա։ Բարև ձեզ, բարեկամներ, կրկին ողջունում եմ մեր բոլոր հեռուստադիտողներին եւ բոլոր նրանց, ովքեր սպասում են նաեւ Բաց TV-ի Բաց երեկո հեղինակային ծրագրին։ Իսկ այսօր այս ծրագրում մենք կրկին հյուրընկալել ենք մեր հաղորդման Վաղիմի բարեկամներից մեկին, Արցախյան պատերազմի հերոսահրամանատարներից մեկին, Միացյալ Հայաստան կուսակցության նախագահ Վահան Բադասյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Բադասյան, որ դուք մեկ շաբաթից ավելի բացակայում եք, հերոստատողները անհանգստանում են, ասում են, որտեղ է մեր սիրելի հրամանատարը։ Փառք Աստծո, որ ամեն ինչ լավ է եւ դուք ինչպես մեր հերոստատողները համոզվեցին, ամեն ինչ լավ է, դուք կրկին մեր հյուրն եք։ Լավ է ամեն ինչ։ Նորմալ է, իհարկե, լավ կլինի եւ ավելի լավ կլինի։ Ահա, ինձ միշտ ուրախացնում է դեպ ձեր լավատեսությունը։ Գիտեք, չէ, այս օրերին Երևանում շարունակվում է Հապքի խորհրդարանական բեաժողովը եւ պիտի ասեմ, որ այն մեծ կարծես թե հետաքրքրություն է կրկին առաջացրել հերոստատոների շրջանում։ Ձեր կարծիքով ինչ են տալիս նման միջոցառումները Հայաստանին։ Մենք անցած 20 տարիների ընթացքում գոնե պետք է իմանանք, որ ոչ թե նման կառույցները, այլ տվյալ այս կառույցը մեզ այդքան էլ ոչինչ չի տալիս, եւ որևէ մի ապահովություն կամ անվտանգություն, ինչպես որ ինքը կյանքի կոչված է դրա համար, որ իբրև հավաքական անվտանգության մարմին այսպեսին չկա, դա պարզապես որոշ Ռուսաստանի որոշ քաղաքական գործիչների այն ժամանակվա ձգտումներ, որպես կայսրության իրավունքների վերականգնման ինչ-որ մի փորձ, որ ինքը ամուլ է, ինքը գործող չի, տեսեք, օրինակ, երբ Ադրբեջանը ոտնձգություն է անում Հայաստանի տարածքի վրա Նախճևանից կամ Նոյեմբերյանի կողմով, չէ, եւ եղել են դեպքեր, նույնիսկ զոհեր են եղել, որևէ արձական կամ գործողություն կամ գոնե հայտարարություն դեկլարատիվ գոնե ձևով ընդհանրապես չկար, չի եղել, եւ ուստի ես կոչ կանեի մեր քաղաքացիներին, հայրենակիցներին, որևէ սպասելիք չունենան նման կառույցներից։ Բարձ, ես ձեր դիրքորոշումը հասկացա, ինչ որտեղ իհարկե հասկանալի այդ ամենը։ Լավ, մենք անցնենք իհարկե մեր առօրյա ներքին խնդիրներին, հոգսերին, եւ ուզում եմ խոսենք այս օրերին նորից շարունակվող երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի անվերջանալի թվացող դատավարությանը, նրա փաստաբանները, դատապաշտպանները փորձում են անել ամեն ինչ, որպեսզի փոխեն կապանման միջոցը եւ գրավի դիմաց Քոչարյանը ազատ արձակվի։ Բաղը Աննա Դանիվեկյանը դատավորը կկայացնի իր որոշումը, կհայտարարի, թե ի վերջո ինչ որոշում է կայացվել, բայց չեք գտնում, որ հնդկական սերիալների հիշեցնող այս դատավարությանը պետք է այնուամենայնիվ վերջակետ դրվի եւ ռեալ ինչ-որ որոշում ընդունվի։ Այո, իհարկե, համամիտ եմ ձեր հետ, քանի որ ես նախկինում էլ ասել եմ, քանի որ իշխանությունները, նոր իշխանությունները քաղաքական առաջադրանք չեն դրել, այնինչ նրանք պետք է քաղաքական իսկապես այսպես ճշտով բացի բաց քաղաքական ուրեմն որոշում կայացնեին եւ հանձնարարություն տային քաղաքական, որ նախ գնահատական տրվեր նախկին ղեկավարության իշխանության կատարած բոլոր հանցագործություններին եւ ընդհանրապես գործողություններին։ Ես միշտ եմ ասել, հազար անգամ եմ ասելու եմ, երկրորդ նախագահը դատվում է իր հանցագործությունների ուրեմն մի փոքր դրվագով։ Իր վերջին օրերի, նախագահության վերջին օրերի կատարած հանցանքների դրվագով է դատվում։ Նա չի դատվում տնտեսական վծակների օտարին հանձնման ատկատներով, նա չի հանդերձ, նա չի դատվում մադրիդյան սկզբունքների ընդունման, և շատ-շատ հարցերի համար չի դատվում։
գազային օրենքների վերաբերյալ, երրորդ նախագահի մասին ընդհանրապես խոս չկա, առաջին նախագահը, որ վերացրեց մեր տնտեսական ողջ կարողությունը, արդյունաբերական հզոր կառույցը Հայաստանի, ընդհանրապես նրա մասին խոս չկա, ուստի իհարկե այդպես է լինելու, և քանի որ այստեղ իշխանությունների բացթողումը կա, և իրապան մարմիններն էլ քանի որ չունեն քաղաքական որոշումն ու քաղաքական ուրեմն հնարանը չկա, և քաղաքական այդ որոշումը բացակայության պատճառով նրանք էլ ձգձգում են, սա է իրականությունը և սա է պատճառը, ուստի գլուխ են բարձրացնելու արդեն հարյուրավոր, հազարավոր մարդիկ, ովքեր փորձելու են շահարկել տարբեր ձևերը, և դրանից ընդամենը, ոչ թե ընդամենը, այլ դրանից կթուլանա, և թուլանում է մեր երկրի անվտանգությունը, թուլանում է մեր կոնսոլիդացիան, որովհետև մի մասը սկսում է արդեն իմ այս նշազները համարել նոր իշխանության մեծագույն թերացումներն ու նրանց ուրեմն հեղափոխության հավատարիմ չլնելը, մի մասն էլ թուլությունը, իսկ մի մասը արդեն սկսում է արդարացնել իսկապես նախորդ իշխանությունների, որ նրանք ավելի լավն էին, և սա նորից ասում եմ, և էլի հազար անգամ ասելու եմ, ուշ չէ երբեք, և Հայաստանի իշխանությունները միշտ դեռ ժամանակ ունեն, նոր իշխանությունները դեռ ժամանակ ունեն քաղաքական գնահատական տալու։ Գիտեք, անկեղծ ասած, երբ երեկ լսում էի երկրորդ նախագահի ելույթը դատարանում, ասեց, ես ինձ շատ վատ եմ զգում, ճնշված եմ զգում դատարանի դահլիճում, զարմանալի է, գիտեք, կարծես մոռացել է այդ անձը, որ 10 տարի շարունակ մենք ինչքան վատ ենք զգացել իր վարած քաղաքականության և իր կողմնակիցների այն ալանթալանից, որ նրանք կողոպտել ու կեղեքել են մեր ժողովրդին։ Ասեմ, այս մեկից ավելի հեռու է գնացել նաև երրորդը, նաև սրտաճմլիկ ելույթը վերջին, պարզապես չգիտեմ, ինչպես ասում են, մեկնաբանության կարիք չունի։ Ես ասում է Սերժ Սարգսյանը, եթե մեր ժողովուրդը երջանիկ կլինի իմ բանդ գնալով, ես պատրաստ եմ բանդ գնալու, հլա տեսեք ինչ ասում, այն հայտի ֆիլմը կար, չէ՞, ասում էր, այդ է տալիս ես Քերիվանյա, դե պատկերացրեք ով է խոսում, Սելը ճռալու փոխարեն, Սելորն է ճռում, այո, և սա էլ… Նորից նույն հենց պատճառաբանությունը ես կասեմ, նորից նույն պատմությունն է, դա էլ բխում է, այդ ամենը բխում է նրանից, որ էլի նույն ձևով բացակայվում է իրական մեղադրանքը, և այս գործող, այս անձինք արդեն գլուխ պետք է բարձրացնեն, և պետք է փորձեն արդարանալ իրենք, և նաև ինչու չէ նույնիսկ հերոսանալ ինչ-որտեղ։ Նորից եմ ասում, Հայաստանի երկրորդ և երրորդ նախագահները, ոչ պակաս նաև առաջին նախագահը, ուրեմն Հայաստանի ամբողջ ունեցվածքը թալանել են, կամ տրվել են թալանի, անձամբ կազմակերպել են հանցավոր օլիգարխիայի ստեղծումը, որովհետև հանցավոր օլիգարխիայի ստեղծումը հանցավոր գեներալիզետի բանակի և պետության ունեցվածքի թալանումը, ինչու են թույլ դատվել, ինչու են ստեղծել, որովհետև գեներալիզետը բանակով, ուժային կառույցներով, իսկ օլիգարխիան տնտեսական լծակներով կարողացել են պահպանել իրենց իշխանությունը, որպես իրենք կարողանան շարունակել իշխանավորումը, քանի որ ժողովուրդը արդեն իրենց չէր ընդունում, 92 թվականից սկսած արդեն, և ով էր պահում պաշտպանում ժողովրդից նրանց իշխանությունը, և փորձում հարատևել միայն օլիգարխիան իրենց ուրեմն ընտրակեղծումներով, ընտրակաշարքներով, գեներալիտետը, և բայց գեներալիտետի այն մասը, ովքեր ապաշնոր են եղել պատերազմի ժամանակ, նրանք իրենց շատեր իրենց գեներալը ստացել են հենց իշխանություններին հավատարմորեն ծառայելու համար, և նրանց կյանքը իշխանական կյանք երկարացնելու համար, և այս գնահատականը ցավոք սրտի չի տրվում, և ինչքան ուշանա այս գնահատականը իրական, այնքան կթուլանա ներկայիս Հայաստանի իշխանությունների դիրքերը, և ավելին կփորձեն իրենց դիրքերը ամրապնդել վերոնշյալ հանցագործ իշխանությունները, և իհարկե կարող է թուլանալ ներկայիս իշխանության դիրքերը, բայց նրանք պետք է իրենց ականջին օղանեն, որ
եթե ներկայիս իշխանությունները դիրքերը թուլանա, կգան նոր իշխանություններ, ավելի բանիմաց, բայց հայրենասեր եւ իրական ուժեր կգան իշխանության, բայց ոչ իրենք։ Իրենք այլևս պատմություն են եւ իրենք միմիայն դատապարտվելու են։ Սա ես ասում եմ իրականությունը եւ սա աքսիոմա է, սա փոխման կարիք չլինի, որտեւ սա հասարակության մասին գիտություն է, սա է աքսիոմա։ Ես ասեմ, այդպես մտածում են բոլոր նորմալ մարդիկ Հայաստանի Հանրապետության բնակչության 90%-ից ավելին, որտեղ չնայած նախկինները ինչ որտեղ երազում են նորից վերադառնալու մասին, բայց դա, ինչպես դուք ասեցիք, անհնարին է։ Այո, ուզում են ներկայիս նոր իշխանությունների կատարած սխալների ֆոնի վրա, բայց իրենք միթե չեն տեսնում, որ նույնիսկ ինձնից սկսած, ձեզնից սկսած եկած, դուրս եկած բոլոր մեր ամբողջ բնակչության, Հայաստանի բնակչության, Արցախի, Հայաստանի ամբողջ գիտակից մասը, եթե նույնիսկ չի ընդունում ներկայիս իշխանության կատարած որոշ քայլեր կամ կադրային հարցերը կամ որոշ կադրերի բլթոսները եւ այլ, բայց այնուամենայնիվ մենք բոլորս էլ պատրաստ ենք այս իշխանություններին կրծքով պաշտպանել, եթե ուզում են այս հին հանցավորների վերադարձը կատարվի։ Դա երբեք չեն թույլատրի, երբեք չի լինելու դա։ Կարող են նորերը կարող են փոխարինել առավել ավելի նոր ասենքան ավելի նոր ուժերով, ավելի կարող ուժերով, բայց երբեք այս նորերին չեն կարող թույլ տալ փոխարինեն հին հանցավոր ռեժիմի ուժերը։ Մի խոսքով, նախորդ ռեժիմի պարագլուխների երազանքները անիմաստ են։ Այո, միայն իրենք պետք է սпасեն իրենց դատաստանին։ Եվ որքան լռեն իրանց օգուտն է, որտեղ մարդիկ գոնե ինչ որտեղ կմոռանան։ Այո, այո, ինչքան իրենք համեստորեն վերցնեն իրենց վրա այդ լրիվ սխալները եւ ասենք վիզ առնեն իրենց հանցանքները եւ փորձեն կոմպենսացնել դրանով իրենց համեստությամբ ու իրենց գողացածի թալանացի հետ վերադարձման, այնքան իրենց համար շատ դրական կլինի եւ շատ հաճելի կլինի իրենց սերունդների համար նաեւ։ Այո։ Լավ, մենք հիմա պարզապես մի 10-12 վայրկյանով ընդմիջում ենք մեր զրույցը եւ ես պիտի ձեզ տամ հաջորդ հարցերը։ Խնդրեմ։ 1950 թվականին Kenwood ընկերությունը ստեղծում է նորարար խոհանոցային մեքենան։ Անգլիական Kenwood ընկերության պաշտոնական գործընկեր Vega։ Սիրելի բարեկամներ, շարունակում ենք ծրագիրը։ Միացյալ Հայաստան կուսակցության նախագահ Վահան Բադասյանն է մեր տաղավարում։ Պարոն Բադասյան, ուզում եմ անդրադառնանք Արցախի խնդիրներին, վերջին զարգացումներին, եւ պիտի ասեմ, որ որքան մոտենում են Արցախի նախագահի ընտրությունները, այնքան, ինչպես ասում են, կենացները ավելի են քաղցրանում։ Եվ սկսում են ջրի երես դուրս գալ ոչ միայն նրանք, ովքեր ասենք ակտիվորեն պայքարում են առաջիկա ընտրություններում ակտելու համար, այլ նաև նրանք, ովքեր երբևիցե եղել են իշխանության եւ նույնպես երազում են ինչ որտեղ պահել իրենց այդ նախկին երանելի դիրքերը։ Ձեր կարծիքով ինչպիսի զարգացումներ են մեզ սպասում Արցախում։ Գիտեք, զարգացումները Արցախում իրոք մտահոգիչ են, շատ խտացված են իրադարձությունները եւ որքան խտացված են, որքան խճճված են, այնքան էլ այսպես խեղաթյուրվում է իրականությունը։ Ինչու՞, որովհետեւ նախկին իշխանությունները եւ ներկայիս իշխանությունները, որ մեկը մյուսից շատ քիչ են տարբերվում, որ երկիրը տարվել են թալանի Հայաստանի ռեժիմի հետ իհարկե համագործակցելով, որ արտաքին հարցերում բռնել են պարտուղական դիրք, որ ներքին հարցերում սոցիալական անարդարությունները, երկրի թալանը եւ շատ-շատ արատավոր երևույթներ բերել են նրան, որ արտագաղթ է սկսվել, որ երկիրը մնացել է ճղճին, թերզարգացած, որ ծառայությունները չեն կարողանում կյանքն այնպես ապահովեն, որ մարդիկ իրենց ժամանակակից աշխարհի հետ միասին ինտեգրված համաչափ զարգացում լինի, գոնե հարևան երկրների հետ համեմատած
կամ աշխարհի շատ, ասենք գոնե կիսազարգացած երկրների համատած, եւ ուստի այս ամենը բերել է արտագաղթի, այս ամենի թերացումները բերել են մեր պաշտպանունակության անկման եւ անվտանգությունը, այսօր մեզ համար շատ կարեւոր հարց է, սոցիալական արդարությունը ամենամեծ պրոբլեմ է մեր մոտ, մարդը արարելու հնարավորությունները, գործելու հնարավորությունների բացակայությունը շատ մեծ է, այս ամենը իրար գումարած, ես իհարկե բոլորը չթվարկեցի, իրար գումարած սա մեծ արհավիքներ են եւ մեծ պրոբլեմներ են Արցախի, արցախցու առջև դրված, եւ ես զարմանում եմ, որ տեխնատուներից որևէ մեկը դեռևս այս մտահոգությունները չի ուզում հայտնել եւ չի ուզում ինքը աշխատի քրտնաջան ուսումնասիրի իրական պրոբլեմը կապված ուրեմն երկրի գյուղատնտեսության զարգացման, տնտեսության զարգացման, ժողովրդագրության, պաշտպանունակության եւ այլ եւ այլ անվտանգության, այլ ուզում են ամեն մեկը փորձի նոր ձևով խափելու ձև մտածի եւ ժողովրդին դեպի իր կողմը գրավի։ Սա է մտահոգությունը, եւ իհարկե մենք մեր կուսակցությունը, մենք մի կողմ կդնենք համեստությունը, եւ առաջիկայում, երբ մենք արդեն կոնկրետ հայտարարություններով հանդես գանք, մենք կսկսենք բացահայտել բոլորի դեմքը, բոլորի նպատակները, կբացահայտենք եւ պարզ եւ անկեղծ ժողովրդին կներկայացնենք նաեւ մեր նպատակները ու մեր ծրագրերը։ Դատավորը արդար ձևով կթողնենք ժողովրդին։ Այս տեսանկյունից ես վստահ եմ եւ կարելի ասել, որ մտահոգությունս արդեն քչանում է, քանի որ մենք ունենք հարցի լուծման մեր ձևը եւ լավատես եմ նաեւ։ Գիտեք, անկեղծ ասած, որոշ տեխնատուներ արդեն այսօրվանից իրենց փորձում են մատուցել հրեշտակների կերպարանքով, իբր թե ոտեր անամպ են, նրանք ոչ մի վատ բան չեն արել, ընդհակառակը ծառայել են միայն ժողովրդին, բայց մոռանում են, որ մարդկային հիշողությունը այդքան էլ կարճ չէ։ Այս կամ այն նախկին, ասենք, չինովնիկի ղեկավարի քողի ներքո իրենք են լինես թալանն են արել, ծառայել են այդ մարդկանց, ավելին, ամեն ինչով նպաստել են, որ նրանք կեղեք են Արցախի ժողովրդին, բայց այսօր նրանցից մի քանիս այսպես ջրի երես են դուրս եկել եւ իրենց հայտարարում են ազգի փրկիչներ։ Չգիտեմ նրանք ինչ է, ջայլամի քաղաքականություն են վայելում, վարում, թե ինչ որ ունեն այնպիսի, ասենք, տարբերակներ, որ համոզված են, որ ժողովուրդը կարող է իրենց զայն տա։ Ավելի վատը, ավելի վատ բան կա, ավելի վատը այն է, որ ոչ թե հրեշտակներ են ձևանում, դա թող ձևանան հրեշտակներ, հարցն առնում է, որ նրանք ճանասիրաբար կարող են նույնիսկ քարկոծել, քննադատել այն աստիճանի քննադատել իշխանություններին, կարծես թե իրենք ոչ մի կապ չունեն այսօրվա այն իրավիճակին, որ տիրում է Արցախում, այսինքն որ բնությունը ավերված է, անտառները ավերվում, թալանվում են, ավերված է ուղակի եւ գետերը ցամաքեցրած է եւ ձկները ոչնչացված է, որ ընդերքը թալանվում եւ ուրեմն այդ հանքավայրերը, այսպես գիտեք, թալանվածը որն է, որ ոչ թե իրենք այսպես հոգատարությամբ են օգտագործել ընդերքը, այսինքն հանածոներով, այլ թալանել են ուղղակի, գրփել են, հոշոտել են, որովհետև ամբողջությամբ այդ տարածքը, որ տեսնեք, թե ինչպես են ստեփ-ստեփ գնացել այդ հարուստ այդ բաների հետևից, գնալով, որ ինչպես են ոսկիները այնտեղից ոսկին տարել, անխնատարել, քանակությունը խափել, տոկոսները խափել, քիչ հարկեր վճարել, կարծես թե իրենք չան արել, կարծես թե այս տեխնատուների մի մասը, մի քանի տեխնատու, որ իրենք իշխանություն են եղել նախկինում եւ հիմա էլ իշխանության մաս են կազմում փաստացի ձևով կամ դեֆակտո կամ այնպես դե յուրե, կարծես թե իրենք նոր են լուսնից իջել, կամ էլ կարծես թե այս 25 տարվա մեջ անընդհատ պայքարել են այս արատավոր երևույթների դեմ։ Նորից կրկնում եմ, մի կողմ դնելու համեստությունս, այս արատավոր երևույթների դեմ միայն մեր կուսակցությունը մեր կուսակցությունն է պայքարել, մեր կուսակցությունը իհարկե դեռ մի տարի նոր կլրանա, բայց մենք իբրև անհատներ, կուսակցության անդամները մենք ունենք, մենք ունենք պատմություն տասնամյակների, որ սկսած
90 թվականից 89 թվականից խորհրդային պետության դեմ, որ ճնշում էր Արցախին, հետո վերջացրած Արցախի ուրեմն ապազգային իշխանությունների դեմ պայքարով, որ մենք այդ ամեն բողով անցել ենք եւ մենք ունենք պատմություն եւ պատահական չէ, որ մենք արդեն 1 տարի առաջ մեր թիմը ստեղծեց, հիմնադրեց կուսակցություն, որպեսզի սիստեմատիկ եւ համակարգային ու քաղաքական ձևով մեր պայքարը տեղափոխենք այլ հարթակ, ցիվիլ հարթակ ու պայքարենք ավելի համակարգային եւ նպատակին հասնենք։ Մեր հիմնական նպատակն էլ պարզ է, հիմնականը Արցախը մայր Հայաստանի միացնելն է, բայց միայն դա չէ, նաեւ Արցախում սոցիալական արդարությունների վերականգնումը, Արցախում մարդու մասին մտածելը, պաշտպանակությունը վերականգնելը, անվտանգությունը բարձրացնելը եւ շատ-շատ հարցեր, որ վերաբերվում են նրան, որ արցախցին ցանկանա եւ կարողանա Արցախում արժանավայել ապրել եւ անվտանգ ապրել։ Սա է մեր նպատակը եւ մենք կհասնենք մեր նպատակին, իհարկե մեր ժողովրդի աջակցությամբ եւ օգնությամբ։ Պարոն Բադաշյան, տեսեք, դուք հիմա էլ ասում եք շատ հարցերի մասին եք խոսում, բայց այնուամենայնիվ չեք տալիս անուններ, իսկ փոխարենը նրանք ձեզ հաճախ են մեղադրում, ասելով Բադաշյանը ինքը օլիգարխ է, նա մեծ քանակի հողեր ունի, բանկերն են նրան անընդհատ վարկեր տրամադրում։ Եվ չեն լավաճում, թե ախր առանց բացատրելու, գիտեք, ասելը մի բան է, բայց բացատրելը թե ինչ է, դա մի այլ բան է։ Միգուցե դուք փորձեք այդ հարցին պատասխանել, ի՞նչ ալիգարխ Բադաշյանի մասին է խոսքը, ի՞նչ հողեր ունեք, ի՞նչ վարկեր եք ստանում անընդհատ։ Գիտեք, օլիգարխը ունի իր սահմանումը եւ իր իմաստն ունի, թե ով է օլիգարխը։ Օլիգարխիան մենք հասկանում ենք նա, որ իշխանությունները աճեցնում են, նրանց տալիս են արտոնյալ տնտեսական լծակներ եւ նրանց տրամադրում են այդ ամենը եւ այդ տվյալ անձնավորությունը կամ խումբը իրենք դառնում են իշխանության մաս, իշխանության մեջ իրենց ձեռնտու օրենքներ են ստեղծում, կարգեր են ստեղծում, հրամաններ, հրամանագրեր են ստեղծում իրենց տնտեսական գործնեությանը, ուրեմն օգտակար, եւ այդպիսով իրենք դառնում է, սա օլիգարխիայի, մոտորապես օլիգարխիայի ձևակերպումն է սա։ Ուրեմն ծիծաղելի է իհարկե իմ մասին դա ասելը, որովհետեւ ես ինձ օլիգարխ չեմ համարում, այո, ես հողի սեփականատեր չեմ, հողի արենդատեր եմ, ասենքան ես վարձակալ եմ հողի, կարող է աճկցակել պարզապես հողի քանակությունը, որ կազմում է մոտորապես 400 հեկտարին հողի քանակությունը, բայց ես վերջերս տեսանյութ հրապարակվել 3 այսօր, որտեղ ես իսկապես բացատրել եմ, որ ես 90-ական թվականների վերջում, 97 կամ 98 թվականին, երբ ես գնացի առաջնագծի հենց մոտը եւ առաջնագծից դեպի, ուրեմն մեր տարածքից դեպի առաջնագից, հենց առաջնագծի ամենառաջի հատվածից ես վերցրեցի, որտեղ 1-1.5 կիլոմետր է, ես այդ հողերը ուրեմն ոչ մեկ չէր վերցնում, այնտեղ արգելում էին, արգելում էր հրամանատարական կազմը 97-98 թվականին այնտեղ գնալ, որտեղ ով գնում ցանում էր, կիսում էին իրենց հետ, կիսում էին, կար օրինակը, երբ Տումի, Հադրութի շրջանի Տումի գյուղապետը, երբ կոլխոզները դեր կար, կոլխոզի նախագահը, այդ տարածները ցանում էր եւ Մանվել Գրիգորյանը պահանջեց բերքը կիսել, երբ հրաժարվեց բերքը կիսելը, վառեց արտերը եւ նրան ով աջակցեց, ով սատարեց Մանվելին, Ռոբերտ Քոչարյանը եւ Սամուել Բաբայանը, որ հրամանատար էին եւ փաստացի 96 թվականի ներողություն, փաստացի իշխանություն էին այնտեղ, նրանք քաջալերեցին Մանվելին այդ հարցում եւ ժողովուրդը փախավ այնտեղից։ 98 թվականին ես գնացի այնտեղ եւ ես ցանեցի ամենավտանգավոր առաջնագծի տեղը եւ իմ ընկերներին հորդորեցի, որ գան ու լցվեն մյուս տարածները, ավելի ապահով տարածները, եւ մենք կռվի ուժով, այսպես գլուխ տալով, որը ցոր ասում են, մենք ցանեցինք այդ հողերը եւ սկսեցինք այդ հողերի վրա բերք ստանալ։ Մեր նպատակը ոչ միայն շահույթ ստանալն էր, մեր նպատակը այդ հողերին տեր կանգնելը, այդ հողերը մշակելն էր, եւ մենք այն ժամանակ պատկերացնում ենք, ինչքան էինք մենք ջղայնացած, կատաղած այս պետական կոչված այրերի վրա, որ նրանք այսպես են վերաբերվում։ Սա մեր ժողովուրդը չգիտի եւ հարկեր են միջայլոց դրա մասին մենք վավերագրական դոկումենտալ, այսպես ֆիլմեր հանենք, որպեսզի իմանան, թե ինչերի միջով ենք մենք անցել։ Հետո
Ազդագրված տարածքում իմ ստացած շահույթից ես այդ հողերը այդպես ենք ձեռք բերել, ես հողերից ստացած շահույթից ես զրոյից սարքել եմ ալրաղացի շենք, զրոյից սարքել եմ հացի արտադրամասի շենք։ Սրա համար պետք չէ օլիգարխ լինել, այս գործերը անելու համար պետք չէ հատուկ հարուստ լինել, եւ տասնամյակների ընթացքում ես դրանք ստեղծել եմ, ես ուրախ եմ եւ հպարտանում եմ իմ աշխատանքով, որ ոչ միայն ես զրոյից դրանք ստեղծել եմ հողի վրա, ազատագրված հողի վրա դա ստեղծել եմ, այլ նաև վերջերս ես սկսել եմ, վերջին 4-5 տարիների ընթացքում ես սկսել եմ Ֆիզուլի գետի պատվարն եմ կառուցել, որ դա մեծ հսկա աշխատանք է, եւ պատվարը, ասենք դամբ եմ կառուցել, պատվար եմ կառուցել, գետը կանգնացրել եմ, եւ այդ գետի ջրերը ուղղել եմ դեպի մեր ժողովրդի կողմից մշակվող դաշտերը, սա արել եմ իմ ուժերով, եւ դիմել եմ կառավարությանը, որ ինքը իրենք պարտավոր էին օգնելուն, եւ օգնեց կառավարությունը 2014 թվականից օգնեց, այն էլ ինչպես, երբ որ ես հայտարարություն տալիս էի քաղաքական այդ օգնությունը կանեցնեմ, այսինքն օգնելը դա վարկ էին տրամադրում, արտոնյալ վարկ էին տրամադրում, որ ես աշխատեի, աշխատանքները շարունակեի, ես իսկապես իմ այդ աշխատանքով, իմ այդ նախաձեռնությամբ պետության համար գտածո էի, որովհետև կառավարությունը ինքը պետք է այդ գործը աներ եւ մեզ ջուր տրամադրեր, բայց ես արդեն սկսել եմ կատարել կառավարության գործը, եւ ինչու՞ չպետք է տրամադրեին, պետք է տրամադրեին։ Հետո մարդիկ ասում են, բա վարկ ունես, վարկ ես վերցրել։ Հիմա բանկերից, այո, ես այդ գործընթացները կազմակերպելու, առավել լավ կարգավորելու օրենքդրությանը կամ համապատասխան ծառայություններին համապատասխան ձևով կատարելու համար միջոցներ են պետք։ Հենց այնպես չի լինում արդեն։ Եվ բանկերը վարկ տրամադրել են ինձ։ Իսկ ինչ է, վարկ տրամադրելը դա արդեն նշանակում է հանցագործություն, չէ՞, որ այսօր հիմա մեր բոլոր զինվորականները վարկի տակ ճռում են, ինչպես ես, բանկերում, տոկոսների տակ։ Ինչ է, վարկը դա նվեր է, կամ վարկը դա ինչ-որ լավ բան է, շատ վատ բան է, որտեղ տոկոսներն էլ հետը պիտի տաս։ Այսինքն, այսօր ես կատարում եմ տնտեսական գործունեություն, բանկերը իմ հետ բաժնետեր են իմ գործունեության մեջ, փայատեր են, ես կարող եմ չստանամ շահույթ, կարող է ձախողվեմ, բայց բանկը միշտ ուրեմն իր բաժնի տերն է, որովհետև գրավիտակ է իմ ամբողջ այդ ունեցվածքը, որ ստեղծել եմ տասնամյակների ընթացքում, հետապնդումների պայմաններում, առաջնագծի մոտ եւ այլն։ Ես համարում եմ հեյուրանքներ իսկապես, եւ մեր ժողովուրդը ինչու եմ այսպես մանրանում, որպեսզի հայ ժողովուրդը Սփյուռքի հատվածներում, Հայաստանի տարբեր տեղերում, որ հեռու են ինձնից, որպեսզի իմանան, որ սա հեյուրանք է, բայց մեր ժողովուրդը Արցախի մեջ ինձ մոտիկ ապրող մարդիկ, նրանք այդ ամենը տեսնում են եւ այդ ամենը գիտեն, եւ նրանք նույնպես կարող են այս հարցերի պատասխանները տալ։ Իմ երեսը պարզ է, խիղճս մաքուր է, եւ ամենակարևորը, որ ես հպարտ եմ իմ այդ բոլոր աշխատանքներով, իմ վարկերով եւ ստեղծած ու հողերով հանդերձ, ես հպարտ եմ եւ ուրախ եմ, որ կարողանում եմ աշխատել ճշմարիտ, վաստակել ճշմարիտ հաց եւ իմ զավակներին կերակրել, պահել ճշմարիտ հացով, արդարացի հացով։ Սա է իմ համար կարևորը, սա իմ հպարտությունն է եւ իմ ձեռքբերումն է պատերազմից հետո քաղաքացիական կյանքում, սա իմ ամենակարևոր ձեռքբերումն է։ Եղավ, պարոն Պադասյան, շատ ուրախ եմ իհարկե, որ այսօր էլ մեզ հյուրը կալվեցիք, մենք այնուամենայնիվ ասեցինք շատ կարևոր մի հարց փորձեցինք այստեղ լուսաբանել, խոսքը ձեր այն հողատարածություններն է, որ դուք վարձակալել եք, եւ այդ վարկերը, որ բանկերից վերցրել եք, մարդիկ երևի հասկացան, թե ինչ է կատարվում իրականում, եւ այն հերուրանքները, որ կան ձեր հասցեի։ Իմիջալուց ասեմ, ավելացնեմ, որ այն պատվարը, որ ես սարքել եմ, եւ այն ջրատարը, որ երկարությունը 18 կիլոմետր է, որ ես վարկով եմ սարքել, եւ պետք է տոկոսներն էլ տամ, ու գիտեք, ես երբ որ հաշվել եմ, թե ու այդ ջրատարի տակ ընկնում է մոտ 2000 հեկտար հող, որից 200-ը իմը, եթե ես վերադարձնեմ, մոտավորապես 40 տարի պետք է աշխատեմ եւ իդեալական շահույթ ունենամ, որ ես վերադարձնեմ այդ գումարը, եւ դա, ասինքն, ես հանձն եմ առել այդ աշխատանքը կատարելու, գիտակցաբար պարտքի տակ դնելով ոչ միայն իմ որդիներին, այլ իմ թոռներին։
Բայց աշխատանքն է կարևորը։ Այո, եւ ամենակարևորը, եթե 200 հեկտարը ձերն է, 1800-ը։ Այո, ժողովրդին է։ Սա դրա համար եմ համարում, սա իմ համար գոնե մեծ ձեռքբերում, այլ ոչ թե որ պիտի ենթակա լինի, որ ինչ որ մեկը տնաբույծ քաղաքականությամբ զբաղվող ինչ որ մեկը կամ ֆեյք ընդդիմադիրը վերկենա կամ գործից անտեղյակ ինչ որ մի մարդ վերկենա իրեն քաղաքական գործիչ կամ քաղաքագետ համարի եւ քննադատի ինձ, դա իմ համար հեչ նշանակություն չունի, իմ համար կարեւորը իմ ժողովրդի գնահատականն է։ Եղավ, շնորհակալություն, սիրելի բարեկամներ, այսօր մեր տաղավարում նորից հյուրընկալել էինք Միացյալ Հայաստան կուսակցության նախագահ Վահան Բադաշյանին, դուք էլ համոզվեցիք, թե ինչ հայրենանվեր գործ է նախաձեռնել պարոն Բադաշյանը, մաղթենք նրան հաջողություն, իսկ ամենակարևորը, երբ սկսվեն արդեն Արցախի նախագահի ընտրությունները, բոլոր իրենց հարգող մարդիկ կհասկանան, թե ում է պետք ձայն տալու։ Այսօր այսքանը, ցտեսություն։ 1932 թվականին լույս է տեսնում առաջին Bosch ապրանքանիշի էլեկտրական շինարարական գործիքը։ Գերմանական Bosch ապրանքանիշի պաշտոնական գործընկեր Vega։